որ սկսեցինք շինարարական աշխատանքները, հենց այդ ժամանակ մեր ընկերներից մեկը ինձ ասեց, որ Դիլիջանում կա մի ծրագիր, որ ֆինանսավորում է մասնագիտություն, կյանքի հմտության դասընթացներ եւ նաեւ բիզնես բաղադրիչ, կուզես մասնակցի։ Ես իհարկե, քանի որ ամուսինս պատերազմի մասնակից էր, գնացի եւ մասնակցեցի։ Բիզնեսի ղեկավարելու համար ֆինանսը քիչ է։ Ինձ առաջ հերթին պետք է գիտելիք։ Բավականին բարդ, բավականին պահանջկոտ ծրագիր էր, երբեմն ջղայնանում էի պահանջներից, երբեմն էլ ուրախանում էի, որովհետև այդ դժվարությունները հաղթահարելով ես երբևիցե չեմ տեսել, չեմ լսել այդ արտահայտությունները, այդ գործունեությունները, ինչը սովորել եմ այդ ընթացքում։ Այսօր հարցեր կան, որ լինում են, ես կարողանում եմ ինձ ներկայացնել, որովհետև այդ ամեն ինչ արդեն սովորել եմ, գիտեմ, իմ բիզնեսը ճիշտ եմ ղեկավարում։